Կարծում եմ շատերիս համար պարձ է, որ եվս մեկ անգամ դավաճանը կգնա և ժողովրդից ազգից այսպես ասացա, թաքուն կգնա և գիշերով էլի մի բան կստորագրի։ Առանձնապես կողքից նայելիս այլ պատկեր չկա, քանի որ պատկերը ավելի քան պարձ է և անբացատրելի առումով անբացատրելու են այն նույն է, ինչ մեկ տարի առաջ էր։ Ես պարզապես սպասում եմ, որ ժողովրդի ցասումը կլինի և այդ օրերին կսկսի Փաշինյանի, այսպես ասած, տրիբունալի օրերի սկիզբը։ Հուսով եմ կսկսեն։ Կողնատում ինչու այդ արտահոսքը եղավ։ Դու ասում ես թաքուն, բայց այն արտահոսքը կա և եթե իրականում նոյեմբերի 9-ին ինչ-որ բան ստորագրվի, ապա բոլորը գիտեն, որ ստորագրվելու է։ Ինչն է թաքունը։ Թաքունը այն կետերն են, որոնք պետք է լինեն։ Տեսեք, եթե այն ժամանակ թաքուն էր, թե առհասարակ որ նման փաստաթուղթ կա, թե ոչ, իսկ հիմա էլ արդեն թաքուն են դրա դետալները, ստորագրվելիք փաստաթղթի դետալները, և հետևաբար արտահոսքը միայն նրա մասով է եղել, որ լինելու է այդպես նման մի փաստաթուղթ և սպասվում է, այսպես ասած, Հայաստանի ևս մեկ հետքայլ, ևս մեկ կապիտուլացիային մոտիկ փաստաթղթի ստորագրում, այնպես որ առանձնապես ես կարծում եմ, որ ոչ թե թաքուն ասելով միայն ես նկատի ունեմ դետալների առումով, հա, իսկ մնացած արդեն բոլորն է գիտեն, հիմա բացահայտում չեմ արած լինի, որ ասեմ Նիկոլը դավաճանը և պետք է դատվի, հիմա բոլորս է գիտենք, բայց թե դրա դետալները, թե ինչպես պետք է լինի, դա ինչ ընթացք պետք է ստանա, ովքեր պետք է դատեն, դրանք լրիվ այլ հարցության և այլ քննարկվելիք թեմաներ են, նույն այս փաստաթուղթն է։ Հիմա տեսեք, շատերը ասում են, որ փաստաթուղթը, որը պետք է ստորագրվի, դա կլինի նոյեմբերի 9-ին, թե երբ, ես սպայն չեմ կարող ասել, բայց այնուամենայնիվ ասում եմ, որ դա լինելու է Փաշինյան վարչապետի վերջին ստորագրված փաստաթուղթը, այսպես միջպետական փաստաթուղթ որպես։ Դուք ևս այդ կարծիքին եք, որ դրանից հետո Փաշինյանը իրեն վերացնել այլևս Փաշինյանի կարիքը չեն ունենալու Հայաստանի վարչապետի պաշտոնում։ Ես չեմ կարող ոչ բան ասել այս պահին, ավելի շատ հակված եմ նրան, որ դա վերջին փաստաթուղթը չէ, քանի որ դեպքերը շատ արագ են զարգանում տարածաշրջանում, իսկ Փաշինյանը որպես լավագույն տարբերակ այսօր արտաքին որոշ ուժերի համար, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, ձեռ ընդույ է, և հետևաբար ես առանձնապես հակված եմ նրան, որ նրան կպահեն ինչ-որ ժամանակաշրջան, բայց կոնկրետ թե մինչև որ պահը հստակ չէ, ես կարծում եմ ըստիս շատ այսպես հեռու գնացող վերլուծություն է, բայց ըստիս գուցե մինչև դա կլինի այն պահը, երբ Իրանին կհարվածեն Իսրայել, Ադրբեջանը, թուրքական այսպես ուժերը, կամ կոնկրետ այս Իսրայելը, Ադրբեջանը, թուրքական տանդեմը։ Եթե ամեն բան բարեհաջող ավարտվի
նրանց համար Փաշինյանին կհանեն, եթե ոչ գուցե եւ շարունակվի։ Սա շատ գնացող բան է, բայց այսպես է բան։ Մենք ձեզ հետ տարբեր անգամներ զրուցել ենք, նաեւ դուք ձեր միջոցով կարողացել եք քաղաքացական պայմանագրի ներքի խոհանոցը հասկանալ։ Դուք շարունակում եք ձեր աղբյուրներն ունենալ։ Սա ճշտող հարց, որպեսզի հաջորդ հարցերս փորձեմ շարադրել։ Ինչ որ չափով այո։ Պատկերացում ունենալ, թե ինչ է կատարվում իշխանության ներսում։ Ինչ որ չափով այո, բնականաբար շատ մարդիկ դուրս են եկել նոյեմբերի 9-ից հետո, որովհետև այդ աղբյուրները, այդ մարդիկ էլ, որոնք ինձ ինֆորմացիա են տալիս, ներկայիս ԿՊ-ականների կամ ԿՊ-ի այսպես պատգամավորների նման անսկզբունք դավաճաններ չեն, այսինքն կար այդ կարմիր գիծը իրենց համար եւ դա Արցախն էր, դրանից հետո այդ մարդիկ լքեցին, բնականաբար կան ինֆորմացիաներ, բայց շատ այսպես մակերեսային եւ ոչ անկեղծ ասած ոչ հավաստի։ Շատ լավ, հիմա միջի պատերազմից անմիջապես հետո տեղի ունեցողի վերաբերյալ ձեր գնահատականը, ասում նաև որ ճանաչել եք այդ մարդկանց, հա, միջի պատերազմը իշխանության գալուց առաջ։ Հիմա շատ ակտիվ քննարկում է նաև իմ կողմից, այսպես քննարկում առաջացավ Արադ Միրզոյանի հանգամանքը։ Արդյոք կարող էր Արադ Միրզոյանը պատերազմից հետո փորձել պալատական հեղաշրջում անել, Փաշինյանին զրկել վարչապետի պաշտոնից եւ գուցե ինքը գար կամ մեկ այլ մարդ, չգիտեմ այս դեպքում։ Եվ արդյոք կարող էր այդ հանգամանքի հետ կապված լինել Արադ Միրզոյանի ծեծը կառավարության շենքի մոտ ցուցարարների կողմից այսպես կոչված, եւ հետո Արադ Միրզոյանին վարկաբեկող են հայտնի փաստաթղթի հրապարակում։ Ես բազմիցս անգամ, արդեն երևի 4-5-7 անգամ եմ ասում եմ, որոնք դա ես նոյեմբերի 11-ին կամ 12-ին էի գրել իմ Facebook-յան էջով, որ Արադ Միրզոյանի ծեծը դա պատվիրված է եղել Նիկոլ Փաշինյանի կողմից, եւ դա ինձ կոնկրետ ասել է շատ վստահելի մի մարդ, որը անհնար էր, որ նույնիսկ սխալվեր։ Այսինքն դա այն կալիբրի մարդը չէր, որ կսխալվեր, հա, դա կարճ ասած։ Միրզոյանը Արադի հետ կապած ասեմ, որ ինքը բացարձակ չի հանդիսանում այն ազնվորությունը, որ ներկայացնում են։ Ես ասեմ, որ որոշակի այսպես համակարգ ունեմ նրա անձի նկատմամբ, քանի որ վերջերս կոնկրետ ես տեղեկացա, որ ինքը շատ սուր զրույց է ունեցել Փաշինյանի հետ կապված դելիմիտացիայի և դեմարկացիայի հետ, իսկ դրանից հետո էլ շատ սուր կոնկրետ խոսակցություն է ունեցել Արմեն Գրիգորյանի հետ, քանի որ այս թեզը սույն ազնվորությունն է հիմնականում առաջ տանում, շատ մեծ հակասություն կար, հակասություններ կան Նիկոլ Փաշինյանի եւ Արադ Միրզոյանի միջեւ, ընդ որում սա կրկին միանշանակ սա նույնիսկ պարզ է, քանի որ սա 2019 թվականից եմ ասել, որ Նիկոլ Փաշինյանը Սերժ Սարգսյանի օրակարգի գլխավոր կատարածուն է, հետեւաբար այստեղից այս օգնության, այսպես ասած, աղերսով Նիկոլ Փաշինյանը դիմել է Միքայել Մինասյանին եւ նա է հենց Արադ Միրզոյանին այս վարկաբեկող բաները, այսպես, հա, եւ այլն, այսպես, իբրեւ ագենտ է եւ այլն, որում ես եթե կոնկրետ ասեմ ձեզ, անձամբ իմ կարծիքը, եթե նա անգամ ԱԱԾ-ի, ոչ թե ԿԳԲ-ի, այլ ԱԱԾ-ի ագենտ է, դա շատ լավ, շատ նորմալ երևույթ է, որ ԱԱԾ-ի ագենտը կարող է գնալ եւ հասնել բան ինչ անում ամենաբարձր պետական պաշտոնների, որովհետև ավելավ է այդ երկրի ԱԱԾ-ի ագենտը գնա հասնի, ասենք, այդ պաշտոններին, քան թե օրինակ սորոսական ագենտները, ռուսական ագենտները, հա, որոնք մենք այս օրինակը շատ լավ մեր աչքերի առջև ունենք, Իսրայելինը ցանկացած, մենք միայն ընդ որում եթե դուք տեսնեք Իսրայելի պարագլուխները ովքեր են եղել,
բարագլուխ ասելու, այսինքն լիդերները ովքեր են եղել երկրի, կարող եք բոլորին դնել մեկ մարդ է, որ Իսրայել, այսպես ասած, Իսրայելի Մոսադի, այսպես ասած, թրի արանքով չի անցել, դա Շիմոն Պերեսն է, ընդ որում, որը նախագահ է եղել եւ ոչ վարչապետ։ Այնպես որ սա շատ բնական բան եմ համարում եւ առանձնապես ինձ համար դա մեծ է, թե ինչ որ բան չի, ցավալի ինչ որ բան չի, որ ԱԱՀ, բայց իհարկե ցանկացած, ես ձեզ ասեմ ավելին, այսօր եթե Աստված հաջողի, մենք կարողանանք այդ ուղությամբ աշխատել, հասնել նրան, որ մենք հզոր պետություն ունենանք, հայկական հզոր պետություն ունենք, բոլոր հայերը աշխարհում սփյուռքում պետք է լինեն Հայաստանի Հանրապետության ագենտները, եւ իրենք պետք է աշխատեն Հայաստանի Հանրապետության շահերի համար, եւ անգամ այո, հնարավորության դեպքում լրտեսություն անեն, եւ ես դա ինձ համար պատիվ կհամարեմ Հայաստանի Հանրապետության համար լրտեսություն անել ցանկացած պետության մեջ, եթե ես դա կարողանամ անել։ Այնպես որ, բայց ես խոսում եմ բնականաբար այնպիսի պետության մասին, դուք հասկանում եք, չէ՞, դրա մեջ ասենք Նիկոլ Փաշինյանը տեղ չունի կամ այս քաղաքականը։ Որքանով են քո տեղեկությունները հաստատում կամ հերքում այն իրողությունը, որ պատերազմից հետո Արադ Միրզոյանը այդ բացի նրանից, որ դեմ է արտահայտվել այդ նոյեմբերին ստորագրվելի փաստաթուղթը, ես չգիտեմ ինչ մոտիվացիայով, գուցե իր մոտիվացիան զուտ եղել է, ուղղակի հարմար պահ էր գտել Նիկոլի իշխանությունից գցելու եւ ինքը իշխանության գոլ, ես մոտիվացիան չգիտեմ, որովհետեւ շատեր ինձ մեղադրում են, որ փորձում եմ Արադ Միրզոյանին գովազդել, իբրև թե Արադ Միրզոյանին ես պետք է բերեմ իշխանության կամ դուք պետք է բերեք իշխանության, այնուամենայնիվ ինչ են ասում ձեր աղբյուրները, են ասել նոյեմբերի 9-ից հետո Արադ Միրզոյանը փորձել է կոնսոլիդացնել ինչ-որ ուժեր իշխանության ներսում, ես գիտեմ խորհրդարանում ինքը բավական այսպես աջակից դեր ուներ, եւ Նիկոլ Փաշինյանը ստեյության Նիկոլ Փաշինյանի միակ վախը թիմի ներսում հենց եղել է Արադ Միրզոյան, որ կարող է ուժ ձևավորել եւ իրեն զրկել իշխանությունը։ Դուք շատ ճիշտ նկատեցիք, որ այլ ուժ գոյություն չի ունեցել ԿՊ-ի ներսում, որը կարողանար, այսպես ասած, իր շուրջը համախմբել մարդկանց։ Ես ասեմ, որ ուղղակի կարճ, Արադ Միրզոյանը շատ մարդկանց հետ է հանդիպել, երբ որ ինքը, այսպես ասած, ծեծված պարկած է եղել, շատ ընդ որում, այսպես ասեմ, օրինակ ռադիկալ ազգայնական ուժի ներկայացուցիչների հետ է հանդիպել, այնպես որ ես ուղղակի անուններ չեմ ուզում տալ, բայց բազմաթիվ մարդկանց հետ է հանդիպել եւ իրենց կարծիքն է ցանկացել իմանալ Նիկոլ Փաշինյանի անձի, դա շատ կոնկրետ եմ ասում, Նիկոլ Փաշինյան անձի եվ ես իշխանությունների վերաբերյալ։ Այնպես որ սա պատահական չէ, միանշանակ ես ուզում եմ ասել, որ որում շատերը ասում են, բայց ինչպես պատահեց, որ նա արտաքին գործերի նախարար եղավ։ Ես եմ ասում, ես ձեր ուծից հիմա կոտրվել է Արադ Միրզոյանը, թե ոչ։ Ես ձեզ ասեմ, Նիկոլ Փաշինյանն այլ տարբերակ չուներ, քանի որ ցանկացած մանդատով նրան իշխանության մաս դարձնելու դեպքում նա լուրջ խնդրի առաջ կկանգներ, շատ լուրջ, որովհետև Արադ Միրզոյանը այդ ժամանակ արդեն ավելի հզոր ուժ իրենից կներկայացներ, քան հիմա նախարարների կաբինետում իր ներկայացումը, եւ բացի այդ, ընդհանրապես արտաքին գործերի նախարարությունը կամ արտաքին գործերի նախարարը այս կառույցը ինքը շատ թույլ է ներքին քաղաքականության մեջ, ինքը այո դիվանագիտական արտաքին մեծ լծակներ ունի, բայց ներքին պալատական հեղափոխության հեղաշրջման պարագայում իր շանսերը շատ քիչ են, եւ սա այո կոնկրետ քայլ է, այսինքն ինքը Նիկոլ Փաշինյանը Արադ Միրզոյանի նշանակելով արտաքին գործերի նախարար, նա մի քանի խնդիր է լուծել, մեկ, որ այդ պաշտոնը զբաղեցնող անձը նախկինում եղել է բավականին բարձր պետական պաշտոն զբաղեցնող անձ, ավելի բարձր, նա ունեցել է շատ մեծ լիազորություններ, հա,
այսինքն ստորագրություն յետ կանչելու Եվրամիությունից չէ, դա միայն իրավասու է Նիկոլ Փաշինյանը եւ Արադ Միրզոյանը, այսինքն արժանախագահը եւ վարչապետը։ Միջազգային պայմանագրերը յետ կանչելու ստորագրություն եւ այսպես շարունակ, նրանք, այսինքն ինքը Արադ Միրզոյանը առանձին կապեր ունեցել արտաքին աշխարհի հետ, այսինքն սա արդեն կոմպետենտ էր այդ այդ պաշտանում, իսկ արդեն նաև լինելով արտաքին գործերի նախարար եւ զբաղված լինելով հիմնականում արտաքին աշխարհի հետ կապ պաշտպանելով, նա արդեն չէր կարող բնականաբար ներքին քաղաքական լծակներն այդքան իր ձեռքերի մեջ պահել եւ բնականաբար արդեն թուլացած Արադ Միրզոյանը ներսում դժվար թե կարողանա ինչ-որ բան անել։ Սա Սերժ Սարգսյանի կողմից ազմակերպած շատ լավ քայլ էր, քանի որ չեմ կարծում սա Նիկոլ Փաշինյանի մտքով անգամ անցներ։ Ինչպես որ Սերժ Սարգսյանի մտա այստեղ նույնպես ես տեսնում եմ, ինչպես որ միշտ եմ տեսել Նիկոլ Փաշինյանի իշխանության մեջ։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարգելի Գևոր, ես զրույցը ինչու եմ ուզում սրանով համանապակենք, եթե ավելի լացնել բան չէ, որպեսզի փորձենք այդ Արադ Միրզոյան թեման հասկանալ ի վերջո, գուցե ինչ-որ բացահայտումներ մենք մեզ համար անենք, հանրությունը ինքն իրեն հարցեր տա, հասկանա ինչ է տեղի ունեցել իրական։ Ես պարզապես մի բան պետք է ասեմ, որ հանրությունը պետք է ցանկացած պահի պատրաստ լինի, դա կապ չունի Արադ Միրզոյանը կլինի, դա կապ չունի Նիկոլ Փաշինյանը կլինի, ով ուզում է լինի, պետք է ցանկացած պահի պատրաստ լինի վճռական հարված տալու դավաճանների ես ողմակին, որովհետև այդ դա վճռական հարվածը, եթե ճիշտ ժամանակին ճիշտ չափաբաժնով տա, ապա այնտեղ հասկանում եք Արադ Միրզոյանին տալ, այսպես ասած, հա, ինչպես ասում են, դե լավ, հա, թող հիմա Արադ Միրզոյանն էլ ներում ստանա, ենթադրենք, հա, հիմա ծմահ չնստի կամ չգնդակահարվի, թող մի 10 տարի նստի, այսինքն այդ մեծ դատաստանի ժամանակ, այսպես ասած ազգային դատաստանի ժամանակ, ոչինչ Արադ Միրզոյանին կարող ենք ինչ-որ չափով մեղմացուցիչ հանգամանքներով տատել եւ անցնել ուղակի առաջ, որովհետեւ վերջի վերջո այսպես թե այնպես ենք ունենք փաստ, որ նա հենց հիմա համագործակցում է դավաճանների հետ, իսկ դավաճանների հետ համագործակցողը ինքը դավաճան է, հանցագործին հանցակից լինելը նույնպես հանցագործություն է։ Այլ բան որ եթե այդ պալատական հեղաշրջման չստացված փորձից հետո ինքը ուղղակի դուրս գար ԿՊ-ից եւ գոնե Փաշինյանի հետ կապեր չպայ։ Շնորհակալ եմ Գևոր, շնորհակալ եմ։